Այսուհետ Գորիս համայնքի բնակիչները միկրոհարցման միջոցով կարող են իրենց կարծիքն արտահայտել համայնքային խնդիրների շուրջ, ուղղակիորեն մասնակցելով դրանց լուծման վերաբերյալ որոշումների կայացմանը։ Նախաձեռնությունն իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հայաստանյան գրասենյակի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության հետ համագործակցությամբ։ Մենք հնարավորություն ենք ընձեռում համայնքի բնակիչներին SMS-ի միջոցով մասնակցել Գորիս քաղաքի համայնքային որոշումների կայացմանը։ Հիմնական ասպեկտները հաջողության դա այն է, որ տեղական ինքնակառավարման մարմինները հետաքրքրված են օգտագործել գործիքը, այսինքն հարցումը ուղղել բնակիչներին, եւ երկրորդը ամենակարևոր գրավականն այն է, որ բնակիչները մասնակցեն։ Միկրոհարցմանը մասնակցելու համար համայնքի բնակիչը թիմին տրամադրում է իր բջջային հեռախոսահամարը, նշում սեռը, տարիքը, հարցումն անանուն է, թիմը կարճ հաղորդագրությամբ հարց է ուղում մասնակիցներին, ապա նրանք պատասխանում են միկրոհարցմանը արտահայտելով իրենց կարծիքը։ Բնակչությունից կախված է լինելու ընդհանրը մասնակցել, ցանկություն մասնակցել այդ հարցմանը եւ քվեարկել, երբ որ կստանան իրենց բջջային հեռախոսով տվյալ հարցումը։ Այս մեխանիզմը կարևոր է նրանով, որ համայնքի յուրաքանչյուր բնակիչ միկրոհարցման միջոցով իր կարծիքն է ներկայացնում համայնքին վերաբերող խնդիրների շուրջ, ուղղակիորեն մասնակցելով դրանց լուծման վերաբերյալ որոշումների կայացմանը։ Համայնքի վերաբերյալ կոնկրետ հարցադրումներ կուղղվեն բնակիչներին տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, եւ հնարավորություն կընձեռվի իրենց պատասխանել մեկ SMS-ի քվեարկությամբ, ընտրել ինչ-որ մի տարբերակ եւ պատասխանել։ Նրանք, ովքեր ուզում են մասնակցել նախագծին, պետք է դիմեն Գորիսի քաղաքապետարանի սպասարկման կենտրոն, կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամ, կամ համացանցում գտնեն նշված էջը, բացեն իմ կարծիքը կարևոր է հղումը, նշեն սեռը, տարիքը եւ հեռախոսահամարը։